Kavaca, Kazakistan Yemiş Kısaltı'nın şahsı. Yerler Koloris Kantinik'i dilini, Esmi Anka Mahret Olmaz'ın demasını, Koloris Kantinik'i dilini, Hamın Tanrı'nın hangisi ilerleyecek, hangisi kavancak mevcatı ve hangisi Martik Vurum, Bizdesi Martik'in, Kavaka Gidak'ın katı görevini, ama Badas Kantin, bu hangisi ilin, ailemiz tehçünün. Կարծում եմ, կարծում եմ այդ ուղղությամբ գոնե վերջին ընտրությունների ժամանակ ազգային ժողովի ներկայացրած համամասնական ցուցակում որոշակի եւ լրջագույն փոփոխություններ կունենան կիսով չափ հանրապետական ուսուցչական ընդրացուցակը զուտ գործարաններից ինչպես ասած ծերբազատից ես չեմ կարող ասել որ չկա առանցին առանցին գործարաններ կան Բայց ընդհանուր առմամբ ասում եմ, պրոցեսը, տենդենսը գնում է դրա դիմաց։